Մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը Վենուս կահույք սրահներում կգործեն մինչև 70% գների իջեցում զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին հարցին հիմնական զեկուցող պատգամավոր Հայկ Սարգսյան հրապարակեցին Շնորհակալ եմ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտենք, արդեն առաջին ընթերցման ընդունվել է իմ կողմից հեղինակած զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որով առաջարկել էի պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու հնարավորություն տալ պատերազմի ժամանակ զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին, այսինքն պատերազմի մարտական հերթապահության ընթացքում զոհված Սինցարողի եղբորը կամ որդուն։ Առաջինից երկրորդ ընթերցում ստացել ենք 4 առաջարկ փոփոխությունների, որից մեկի առաջարկով հանդես եմ եկել ինքս։ Առաջարկության իմ կողմից ներկայացված առաջարկությունների իմաստը հետևյալն է, որպեսզի հստակ հնարավորություն տանք նշված սինցարողներին հրաժարվելու պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու իրավունքից, այսինքն Ցույց հոդվացի 7-րդ կետով սահմանվում է, որ հոդվացի առաջին մասի 3-րդ կետով սահմանված պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու իրավունք ունեցող քաղաքացին կարող է իր դիմումի համաձայն հրաժարվել պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու իրավունքից եւ ցույց օրենքով սահմանված կարգով զորակոչվել պարտադիր զինվորական ծառայության։ Այսինքն այն զոհվածի եղբայրները կամ որդիներ, ովքեր ցանկանան ամեն դեպքում անցնել պարտադիր զինվորական ծառայություն, հստակ կարող են գրավոր հրաժարվել այդ իրավունքից եւ անցնել պարտադիր զինվորական ծառայության։ Անցնեմ մյուս առաջարկներին։ Պատիվ ունեմ խմբակցությունը հանդես եկել առաջարկությամբ, մանրամասն որպեսի ես իմ առաջարկը ընդերցեցի, որով արդեն նախատեսում ենք, որպեսի կարողանան ազատվել իրավունքից, հրաժարվել իրավունքից ազատվել։ Պատիվ ունեմ խմբակցությունը առաջարկում է, որպեսի ոչ թե ազատենք նշված խմբի անձանց պարտադիր զինվորական ծառայությունից, այլ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանով սահմանված կարգով զինվորական ծառայության անցկացնել նրանց, այսինքն զորակոչել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի կառուցվածքային ստորաբաժանումներ։ Ավելի մանրամասն չընթերցեմ, բումբովանդակությանը սա է առաջարկի, ասեմ, որ իմ կողմից չի ընդունվել առաջարկը, ինչու, որովհետև ի սկզբանե օրենսդրական նախաձեռնության նպատակը եղել է տվյալ ընտանիքներում ծառացած սոցիալական եւ բարոյական սոցիալական եւ հոգեբանական խնդիրները լուծելը, այսինքն իմ առաջարկով առաջարկել եմ, որպեսի զոհված զինծառայողների եղբայրները եւ որդիները ազատվեն պարտադիր զինվորական ծառայությունից, որպեսի նրանք շարունակեն ապրել իրենց ծնողների կամ ծնողի մոր հետ, որպեսի նրանք ավելի հեշտ հաղթահարեն իրենց առջև ծառացած նաեւ սոցիալական խնդիրները, այսինքն այստեղ անդերը մնալով իրենց տանը աշխատեն եւ պահեն իրենց ընտանիքը, հոգալով իրենց ընտանիքի ծախսերը եւ առօրյա խնդիրները, իսկ նրանց տանելով շտաբային ծառայության, դրանով կներեք, չեմ կարծում, որ երկրի մարդունակությունը աճելու է, քանի որ ինչ որ շտաբում որևէ մեկի օգտականը կամ որևէ մեկին որևէ ծառայություն մատուցելով որևէ արժեք հավելյալ այս ծառայով չի ստեղծելու, իսկ եթե նա մնա իր ընտանիքում ուսում ստանա, աշխատի, կարող է նաև նպաստ բերել իր ընտանիքին, նաև իր ծնողները կտեսնեն իրենց կորցրած որդու կյանքի օրերը, կտեսնեն իրենց մյուս որդու տեսքով, ով այդ իր 2 տարին կանցկացնի ոչ թե գլխավոր շտաբում մեկի սենյակում նստած համակարգչի դիմաց, այլ կանցկացնի իր ընտանիքի անդամների հետ։ Հայաստան Դաշինքը առաջարկել է ոչ թե զինվորական ծառայությունից ազատել մարտական գործողությունների ժամանակ զոհված զինծառայողների եղբայրներին եւ որդիներին, այլ առաջարկել է նրանց տանել 6 ամսյա ծառայության ուսումնական զորամասում գումարտակում կամ թիկունքային ոչ մարտական հերթապահության ստորաբաժանումներին։ Ասեմ, որ այս առաջարկի նույնպես դեմ եմ, ինչու, որովհետեւ
իրականում առաջին ընթերցման քննարկման ժամանակ, երբ պարոն Օհանյանը ասել իր առաջարկ ներկայացրեց, ես ասացի, որ ես դա տեսնում եմ մասշտաբային այդ խնդիրը եւ կիսում եմ իր կարծիքը այդ տրամաբանության մեջ, որ այսօր բազմաթիվ քաղաքացիներ չեն անցնում պարտադիր զինվորական ծառայություն, օրինակ ուսման հանգամանքով, օրինակ մագիստրատուրա, ասպիրանտուրա ավարտելուց հետո, գիտական գործում ստանալու հետո, տարեկետումներ ստանալու արդյունքում, 28 տարի լրանալու հետևանքով ազատվում են ընդհանրապես պարտադիր զինվորական ծառայությունից, եւ ես այն ժամանակ էլ ասացի, հիմա էլ եմ կարծիք հայտնում, որ եթե մենք ամեն դեպքում գտնում ենք, որ ունենք զորակոչի խնդիր եւ ամեն դեպքում ուզում ենք սովացի ընտանիքի անդամներին տանել ծառայության թեկուզ 6 ամսով, ես առաջարկում եմ, որպեսզի նաեւ կրթության հիմքով ազատվածներին տանել այսպիսի ծառայության ոչ 6 ամսով, դա քննարկելու թեմա է, 1 ամսյա կլինի կամ 2 ամսյա կլինի, տանել ծառայության, որպեսզի նրանք կառնվազն համազգեստը հագնեն եւ այդ իրենց երթումը տան պետության արչեվ, հաշվառվում են զորամասում, իրենց կցագրվիզենք եւ իմանան մոբիլիզացիայի դեպքում ինչ պետք է անեն, որպեսզի հաջորդ նախորդ պատերազմի սխալները չկրկնենք հավանական եւ ոչ ցանկալի պատերազմի դեպքում։ Եվ նաեւ առաջարկում եմ, որպեսզի այս համատեքստում միասին քննարկենք Հայաստան եւ պատիմ ունեմ դաշինքների հետ, որպեսզի նաեւ որոշակի 1 ամսյա կամ 2 ամսյա ծառայության տանենք 27 տարի լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի դարձող։ Չէ, ես պարոն Քոչյան ասեմ, քանի որ ես ի սկզբանե ասել եմ, որ կողմ եմ առաջարկել, ուզում եմ, որ դա լինի միանշանակ ու տարանթացումն է տեղիք չտա։ Ուզում եմ առաջարկեմ, որպեսզի պարոն Քոչյանը նեք սրա մասին խոսել ենք նախորդ գումարման ժամանակ, այլ հանգամանքներում, որպեսզի այն քաղաքացիներ, ովքեր 27 տարի լրանալուց հետո կգան եւ կստանան հայրաքաղաքացիություն, այսօր վերդրությամբ նրանք ոչ մի օր չեն ծառայում, նրանց նույնպես տանենք 1-2 ամսյա ծառայության, այսինքն տղան ծնվել է Ռուսաստանի դաշտությունում, ազգությամբ հայ է, սպասում է, որ իր 27 տարին լրանա, նոր գալիս է ստանում հայրաքաղաքացիություն եւ ոչ մի օր չի ծառայում, մենք իրաց թողել ենք ու այսօր ուզում ենք զոհված ծառայողի եղբորը կամ որդուն ասենք, չէ, դու մի ազատվի ծառայությունից, դու պարտադիր արի 6 ամիս ծառայի, բայց այնինչ աշխատող ենք անում ավելի մեծ քանակությամբ այն քաղաքացիներ, ովքեր քաղաքացիությունը ստանում ոչ մի օր չծառայելով, ու այսօր երբ Հայաստանի քաղաքացիություն ստանալը, Հայաստանի քաղաքացի դառնալը արդեն դարել է մեծ պատիվ ու հնարավորություն շատ մեր հայրենակիցների համար, թող բարի լինեն, գան 1 ամիս ծառայեն առնվազն, եթե համազգեստը հագնեն, ունենան բանակի ընկերներ եւ դրանից հետո միգուցե նաև չլքեն հայրենիքը եւ հասկանան, որ Հայաստանի Հանրապետությունը բոլորիս հայրենիքն է եւ ողջտվելով Հայաստանի Հանրապետության անձնագրից, Հայաստանի Հանրապետության բարեկներից, նաեւ պետք է ծառայություն մատուցել Հայաստանի Հանրապետությանը ոչ միայն դրսից գումարներ ուղարկելու տեսքով, այլ նաեւ գալով Հայաստանի Հանրապետությունում ծառայելով։ Ես այս մասին առաջիկայում քննարկումների շարք կսկսեմ, պարոն Քոչյան, կխնդրեմ, որպեսզի օգնենք ձեզ հարցով ու միասին այս գործընթացը տանենք առաջ։ Նաև անցած քննարկման ժամանակ ասել եմ, որ այս օրենքի շահառուները ամեն զորակոչին լինելու են 10-ից 20 զինծառայողներ, բայց այնինչ Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալու համար այսօր բոլորդ գիտեք, որ հարյուրավոր, հազարավոր մարդիկ հերթ են կանգնած, որպեսզի ստանան Հայաստանի քաղաքացիություն։ Եվ ոչ միայն Հայաստանի ազգությամբ։ Այդ ոչ միայն ազգությամբ հայրը։ Այ եթե մենք նրանց համար սահմանենք 1 ամսյա ծառայության պարտադիր պայման, դրանց ինձ թվում է գերակշիռ մասը կստանա քաղաքացիություն, ովքեր որ չեն ստանա, ինձ թվում է, որ թող չստանան, ավելի մանրամասն չխոսան, եւ Հակոբ Թորմասյանի կողմից այստեղ մի հարց էլ կար, Հայաստան խմբակցությունը երկրորդ հոդվածներն էր, ասում որ նաեւ ձեր առաջարկի հետ համահունչ չէր, Հայաստանի Հանրապետության պաշտպանության մարտական գործունեության զոհվածի միակ եղբայրը կամ զավակը եւս ցանկության դեպքում իրավունք ունի։ Այո, այո, այսինքն Հայաստան խմբակցությունը ընդերցեմ, Հայաստան դաշինքի առաջարկով նաև ասվում է, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության մարտական գործողությունների ժամանակ սովացի միակ եղբայրը կամ զավակը ըստ ցանկության կարող է նաև անցնել այս 6 ամսյա ուսումնական գումարտակում ծառայություն։ Ես առաջարկեմ, որպեսզի առաջիկա քննարկումների ընթացքում, երբ ընդունենք այս մոտեցումը այս կարճաժամկետ ծառայության տանելու, նաև բոլորին հնարավորություն տանք
այդ թվում նաև զոհվածի միակ առուզավակին, այդ դեպքում զոհվածի ոչ միակ առուզավակին անցնել այս ծառայությունը, այսինքն ցանկության դեպքում դիմում գրել։ Առաջարկեց ձեզ են արել, որոշեք։ Դուք քիչ կողնորոշվում։ Ես ասացի արդեն, որ քանի որ կիսատ է առաջարկը, ես այն չեմ ընդունում, կրկնեմ եւս մեկ անգամ, քանի որ այսօր բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր ստանում են քաղաքացիություն, ոչ մի օր չեն ծառայում, դրանց չենք տանում ծառայության, իսկ զոհվածի ընտանիքի անդամներին ուզում ենք ամեն դեպքում էլի տանենք ծառայության, ես դրան դեմ եմ։ Չէ, չէ, մենք չենք ուտանում, այստեղ առաջարկում են ցանկության դեպքում։ Ես դուք էլ այդ առաջարկը դուք արել։ Այսինքն այս առաջարկը ես երկրորդ հոդվածը չենք կարող ընդունենք, եթե առաջի հոդվածը չընդունենք, ես առաջի հոդվածին դեմ եմ։ Շատ լավ, հասկացի, այսինքն դուք մեկ այդ առաջարկը սրանից բխող դուք ունեիք։ Այո, շատ լավ։ Եվ Թագուհի Թոմասյանի կողմից է, ես դեմ ժամանակ ունեմ, 10 րոպե խոսել եմ, բայց եթե Թագուհի Թոմասյանի պարոն Քոչա, ձեր թույլտվությամբ շարունակեմ, Թագուհի Թոմասյանը առաջարկել է, որպեսզի պարտադիր զինվորական ծառայությունից ազատենք նաև ոչ մարտական հերթապահության ժամանակ եւ ոչ մարտական խնդիր կատարելիս զոհված ժամկետային զինվորական ծառայողներին։ Ես սկզբունքորեն դեմ չեմ, որովհետև դրանց թիվը մեծ չէ, բայց կլսեմ պաշտպանության նախարարության տեսակետը, եթե դեմ լինի պաշտպանության նախարարությունը, ձեռնապահ կմնամ քվեարկությունից։ Շնորհակալություն։